Գույքի մասով տեսեք ինչ են ասում իշխանությունները, քարոզչական իրենց նարատիվը որն է, ասում են այս մարդիկ այսքան գույք ունեն, ծագումը անհայտ է, ու ամենայն հավանականությամբ թալանել են, իրանք այդպես են, հա, ակնարկում։ Եւ ասում են, սիրելի ժողովուրդ, այդ որ լսում եք Ռոբերտ Քոչարյանին, լսում եք Լևոնին, Հայաստան դաշինքին, դուք մի կարծեք, որ իրենք ձեր խնդիրներով են մտահոգ, այդ մարդիկ իրենց գույքի մասին են մտածում, հա, այդ գույքն են, մենք ուզում ենք այդ գույքը վերադարձնենք ձեզ, իրենք այդ գույքը պաշտպանում են։ Եւ այս կոնտեքստում առաջին հարցս սա է, թե ձեր քաղաքական գործունեության վրա որքան ազդեցություն ունի ձեր գույքի վերաբերյալ այս գործերը, որոնք կարվել են, եւ երկրորդը, արդյոք հասարակությունը մեր ցավոք սրտի այսօր այն վիճակում է, որ ցանկացած մեկը, որը, այսպես ժողովրդական խոսքով ասած, մի չոփ ավել իրենցից ունի, միանգամից ասում են, դե որտեղից դա քեզ, ուրեմն ինչ որ մի տեղից գողացել ես, հա, արդյոք դուք ձևը գտել եք հանրության հետ խոսելու, ասելու, թե այդ գույքը, որը այն մասը, որը իրականում ձեզ հետ կապված է, հա, դրա ծագման աղբյուրը։ Չեմ ասում դատախազությունը միանշանակ ինչ էլ ներկայացնեք, իրենք իրենց նարատիվ ունեն, իրենց հեքիաթին են հավատում, բայց ժողովրդի հետ խոսելու համար որտեղից է այդ գույքը։ Թույլ կտաք, ես մի հավելում անեմ հենց այս հարցին, որ առանձին հարց չտամ, եւ հետևում եք արդյոք Նիկոլ Փաշինյանի այդ հատիկ առ հատիկ, կոպեկ առ կոպեկ օպերացիային, որ ինքը ստատուսների շարք է սկսել, ու ինչ մասով են դրանք վերաբերում ձեզ։ Ստե նաև կա մի շատ լավ հանգամանք։ Պարզվեց, որ իմ ունեցվածքը 4 միլիարդ չի, որը մոտավորապես 2009 թվականից, թե 10 թվականից շատ ակտիվ, ասենց հսկայական մի քարոզչական մեքենա փորձում էր ներդնել մեր մարդկանց ուղիների մեջ, մեր ժողովրդի։ Եվ այն գույքերը, ինչ որ իրենք սա հրապարակել են այն ժամանակ, եւ սկսել է դա հայկական ժամանակ, դրանցից գրեթե ոչինչ այս դատախազության հայտի մեջ չկա։ Կա միայն այն, ինչ գրանցված է կադաստրով, սեփականության իրավունքով, ամեն ինչ։ Հիմա ինչու հիմա մենք ավելի կոնկրետ ինչ որ բաների մեջ չենք հանում։ Դա մեր մարտավարությունն է դատավարական։ Մենք չենք վստահում այս ոչ դատական համակարգի, դե դատախազությունը լրիվ բան ա դառել, գործիք ա դառել այս իշխանությանը, դատախազը մնացել է ուղղակի վարչապետի օգնական, դատախազության լիազորությունները, դատախազի լիազորությունները գլխավոր։ Չենք վստահում։ Եվ երբ դատավարության ժամանակ գա այդ պահը, մենք ամբողջ այ հիմնավորումների մասը իհարկե ներկայացնելու ենք։ Եվ Լեոնը նաև դրա մասին հայտարարել է խորհրդարանի ամբիոնից։ Բայց ասեմ, ստե մի լավ բան էլ կա, որովհետև պարզվեց, որ 5 բանկն իմը չի, օդանավակայանը իմը չի, Քաջարանը արդեն պարզ է ումն էր պատկանում, Սպայկայի հետ ընդհանրապես կապ չունեմ, բայց շատ էր տարածված։ Հիմա մենք բան չենք անում, գիտեք, ոնց է, օրինակ մենք մեկ-երկու անգամ հայտարարում ենք, հետո ասում է՝ դե լավ, 100 անգամ նույն բանը չենք ասել։ Ով հասկացել, հասկացել, ով չի հասկացել, չի էլ հասկանա։ Իմ վերաբերմունքս նաև ստեղ ես համարում եմ շատ թերի։ Մենք հենց 2010 թվականից պետք է շատ ավելի լուրջ այս հարցերի վրա ուշադրություն դարձնենք։ Չէինք դարձրել։ Ես բանի տեղ չէի գնում։ Ու այն ժամանակ հետո ուրիշ տեղ էի աշխատում, մի քիչ սենց ներքաղաքականով այդքան չէի հետաքրքրվում, ասում էի, իմ չուզում են գրեն, բանի տեղ չէի գնում։ Մի երկու-երեք անգամ դատի ենք տվել, դատերը շահել ենք, բայց մեկ հատ ու դատը շահում ես, հետո ամբողջ լրատվամեքենան էլի քո դեմ սկսում է աշխատել։ Ես այդ հնարավորությունը այն ժամանակ չունեի համարժեք պատասխանելու։ Նաև այդ զահլան, կոպիտ ասած, չունեի դրա մեջ ոնց մխրճվելը։ Ասում էի, ես ինչ որ ինձ օրակարգ են թելադրում, իմ ժամանակը ավելի թանկ է ինձ համար, քան ես գնամ իմ ժամանակը ծախսեմ այդ արդարացումների վրա։ Հիմա քաղաքականության մեջ է ստիպված անեմ ես։ Եթե ես քաղաքականության մեջ չլինեի, միգուցե էլի նույն ձևի կասեի, ինչ ուզում եք ասել։ Եվ իմիջիայլոց մենք այդ թեմա, այդ գույքի հետ կապված Սահմանադրական դատարանի որոշումը։ Այն ժամանակ մեզ մեղադրում էին, չէ, մեր ֆրակցիան, բա դիմեցիք սահմանադրական, փորձում եք, թալանված է եւ այլն, եւ այլն։ Նույնը եղավ մարտի 1-ի փորձը։ Մենք ասում ենք հակասահմանադրական է, մի արեք, մի արեք, երկու դատախազ կոկորդները տենց ճղում էին, ապացուցելու համար, որ այդպես չի։ Մինչև մեծ պալատը Եվրոդատարանի իր խորհրդատվական կարծիքով չասեց, որ սա լուրջ չէ։ Հիմա նույնը այստեղ։ Ըստ էության մեր խորհրդարանական մեր պատգամավորները այդ հայցով սահմանադրական դատարան կանխել են հետագայում լրջագույն պրոբլեմներ։ Մասամբ են կանխել, ամբողջությամբ չէ։ Դատարանը այդ բարձրունքի չհայտնվեց, որ ամբողջությամբ այդ որոշումները կայացնի։ Թե չէ, ասում, բազմաթիվ գործեր պետք է գնային Եվրոդատարան, Եվրոդատարանում պետք է բեկանվեին, տուգանվեր, առաջին այցակ գույքը պիտի վերադարձնվեր այդ մարդկանց, ստեղ բարեխիղճ ձեռք բերողների ինստիտուտ պիտի լիներ եւ հսկայական տուգանքներ Հայաստանի Հանրապետության նկատմամբ։ Սա է։ Եւ դեռ հալա մի լուրջ կոմպոնենտ մնացել է։ Սահմանադրական դատարանը լուծում է տվել մասամբ։ Բայց նույնիսկ այդ մասամբ լուծում տալը, կրկնում եմ, լուրջ պրոբլեմները կանխում։ Դրա համար սա ուղղակի մի, գիտեք ինչ է, իրենք հեղափոխություն են արել իրենց պատկերացման հեղափոխական մոտեցումներով, բայց այդ հեղափոխությունը ձևակերպել են իբրև լեգիտիմ իշխանություն ընդունելով։ Եվ իրականում սենց կարելի է նաև այդպես մեկնաբանել այն, ինչ կատարվել է։ Բայց հեղափոխությունը ենթադրում է, որ հետո գիլետին ես դնում եւ գլուխներ ես կտրում։ Իրենք այդ օրենքը ընդունել են այդ հոգեբանությամբ, որ սենց դնենք, մի օր ենք ընդունենք, թքած ամեն ինչի վրա, բռնենք, սաղից գույքը վերցնենք, բան անենք, իբրև ժողովրդին բաժանենք, բայց արդյունքում ստացվում է իրար մեջ բաժանենք։ Ի դեպ, իրենք պայքարում են ոչ թե կոռուպցիայի հետ, իրենք պայքարել են կոռուպցիային իրենց չմասնակցելու դեմ։ Շատ ակտիվ պայքարել, սա արդեն մի օրինակ բերեմ, ոնց միգուցե մեր ժողովրդի համար ավելի պատկերավոր է, ինչ է կատարվել։ Ոնց որ պատկերացրեք, մեկը մի տուն է սարքում, լավ ճարտարապետավարզում տուն է սարքում, ամուր տուն։ Հետո այդ տան սեփականատերերը փոխվում են, ամեն մեկը գալիս է, մի բան ավելացնում է, լավացնում է, մեկը լավ ռեմոնտ է անում, մեկը սանտեխնիկան է փոխում, մեկը ինչ-որ տանիքն է լավացնում, բան։ Հետո հանկարծ մի սեփականատեր է հայտնվում այդ տան, ասում է, ես համ ճարտարապետ եմ, համ շինարար եմ, համ մսով ճաշ եփող եմ, համ չգիտեմ ինչ եմ, ու ասում է, քանդեք, էս ինքը քանդեք, էս քանդեք, ստե մեծացրեք, ստե բան արեք, շենքը փլվում է։ Այդ փլվելուց հետո վերջի պատասխան տալիս, ինչ է, խի է փլվել։ Այդ ամեն ինչի մասնագետը ասում է, նայ, մեղավորը այն առաջի կառուցողը, այն ճարտարապետն է, որ նախագծել է, որովհետև եթե դա չկառուցեր, ես այդ տան տերը չէի դառնա չորրորդ ռոք կոպիտ ասած, այդ շենքը չէր էլ փլվի, չէի քանդի, չէր էլ փլվի։ Մոտավորապես էս հոգեբանությամբ իրենք փորձում են բացատրել Ալմատա, չգիտեմ ինչ, մինչև ինձ 30 տարի ծախում էին, ծախում էին, ծախում էին, առնող չկար, պարզվում է։ Այդ հոգեբանությամբ բացատրում եմ, եւ կան մարդիկ, որոնք այդ կուտը ուտում են։ Եվ նույնը այս գույքի հետ կապված։ Մենք գործ ունենք հենց մի տեսակի հետ, որոնց յուրաքանչյուր ասածը պետք է 5 անգամ ստուգես։ Նայեք, եթե խոսքը գույքը լիներ, ամենից կարճ ճանապարհը գույքի մասին մտածելու պայմանավորողին։ Այս պայքարի մեջ չմտնելու։ Հիմա դու պարզ չի, որ դու մտնում ես պայքարի մեջ, իսկ ես 18 թվից եմ մտել պայքարի մեջ։ Եթե մտնում ես պայքարի մեջ, ուրեմն դու պիտի ակնկալես հարվածներ։ Դուք կարծում եք, եթե ես ցանկություն ունենայի պայմանավորվելու եւ մի քանի հայտնի օրինակի պես չէի կարա պայմանավորվել, երբ պայմանավորվել։ Բայց ուղղակի գնահատել եմ վտանգը հայրենիքի նկատմամբ, եւ միջոցով դա գրքում եմ նաեւ գրել, 18 թիվ։ Հիմա սրա է։ Գույքի հետ կապված, տեսեք, բանալին նախադասությունը, միտքը, որ միշտ շրջանառվում է իշխանության եւ որը մատուցվում է հանրությանը, այն է, ինչպես է ստացվել, որ նախագահան եւ իր ընտանիքը այսքան գույքի են տիրապետում։ Այ այսպես է մատուցում հանրությանը։ Այն ինձ դուր եկավ այս հարցը, շատ դուր եկավ այս հարցը։ Նայեք, ես խոսացի այդ կոռուպցիոն դրսևորումների մասին, 7 միլիարդից առնվազն 2 միլիարդի փոշիանալու մասը։ Հիմա իմ մոտ հարց է առաջանում։ Հիմա հայտնվել են նորաթուխ օլիգարխներ, որոնք հանկարծ 2 տարի առաջ ոչ մեկը դրանց անունը չգիտեր, 2 տարում հանկարծ դառել են 50-100 միլիոն դոլարանոց պրոյեկտներ իրականացնող Հայաստան։ Որտեղից է այդ։ Դուք հավատում եք, որ դա իրենց փողն է։ Այդ 2 միլիարդ, 65 միլիոն, հիմնադրամի 100 միլիոն, իրենք դեկորացիա անեն։ Հիմա եթե ինձ դրա մեջ են մեղադրում, ուրեմն 2 տարում կարող է Հայաստանում 100 միլիոն դոլարանոց ծրագիր իրականացնող նորաթուխ օլիգարխ առաջանա, իսկ նախագահի ընտանիքը 6, 7 թվականներից մինչև հիմա քանի տասնքանի տարում շնորհքով կիրթ զավակներն ունենալով չի կարող դա ունենալ։ Ինչի ծավալը էս սա նկարագրածից անգամներով քիչ է։ Քիչ են կարող։ Հիմա իմ անունը այստեղ դերակատարություն ունեցել է, թե ոչ։ Ենթադրում եմ, որ ունեցել է։ Ունեցել է այն առումով, որ վստահություն կա, որ այս ընտանիքը գցող չի, որ մի բան պայմանավորում են բիզնեսի առումով, անում են մինչև վերջ։ Դու այդ ռեպուտացիան ունենալով, կապերը ունենալով, որտեղ հիմնական մենք ինչ ունենք, չունենք, հիմնական մասը դա նախագահությունից հետո է եղել։ Իմ կապերը ազդեցություն ունեցել են դրսից, այո, ունեցել են։ Երբ ես ինքս մի կազմակերպության մեջ եմ աշխատել, ներգրաված, որ շատ լուրջ փող եմ աշխատել, շատ լուրջ։ Եվ այդ աշխատած փողի ամբողջ փաստաթղթավորված ապացույցները ունեմ, շատ լուրջ։ Ստեղ ուղղակի մի քիչ չեմ պատկերացնում այլ մասշտաբներ։ Ստեղ մարդկանց թվում է, թե միայն գոհանալով կարող ես հարստանալ։ Եվ դրա համար այս վիճակում ենք գտնվում։